Ողջունելի նախագիծը, իմ հարցը մի քիչ այլ բաժնի է վերաբերում։ 2020 թվականի դեկտեմբերի 10-ի կառավարության որոշմամբ մարտական գործողություններին մասնակից ուսանողների 1 կիսամյա կրթաթոշակը փոխհատուցվում է եւ դա տարածվում է մինչեւ 2022 թվական, որտեղ եղել է մարտական գործողությունների մասնակից ուսանողներ, ովքեր զորացրվել են ավելի ուշ։ Ազանգեր եմ ստանում, որ այս տարվա ամռանը զորացրված որոշ ուսանողների փոխհատուցում չի տրվել, բուհերը ասում են, պատճառաբանում են, թե նախարարությունը դեռ վերջնական որոշում չունի, եւ դեռ ավելին նրանց էլ ստիպում են մեկ կիսամյակի կրթաթոշակը վճարել, նման ազանգեր կան, պարոն Թրչունյան։ Շատ լավ, այո, մեկ կիսամյակի վճարը 2008-ել որոշմամբ նախատեսված եղել է, վճարվել է, ուղղակի որպես տեղեկություն ասեմ, որ մոտարապես 7000 շահառու ստացել է այդ գումարը, որից 4000-ը մոտ ուղղակի մարտական գործողության մասնակիցներ, դա որպեսի գիտություն, և երկրորդը բուհերի հետ կապված, այո, մենք էլ ենք նման ազանգեր ստանում, բայց այստեղ խնդիրը միգուցե ոչ միայն իհարկե բուհերի մեղավորությունն է, կամ որտեղ կարող է լինի, որ մարտական գործողության մասնակից չեն իրենք, օրինակ։ Երկրորդը, մենք այսօր, քանի որ հուլիսի 39-ին ընդունվել էր համապատասխան օրենք, որ օրենքով սահմանվի մարտական գործողությունների վերաբերյալ մասնակիցների փոխհատուցումը զեղչային համակարգով եւ ստարաճադիմության, մենք ներկայացրել էին կառավարություն եւ այսօր ընդունվել է այդ նախագիծը, համապատասխան որոշումներում փոփոխություն է կառավարության կատարվել, եւ բուհերում առնվազն ընդունվածները ունենալու են 50% մարտական գործողությունների մասնակիցները զեղչ, եւ դա տեղի ունենալու ողջ ուսումնառության ընթացքում։ Հիմա թե ինչն է խնդիրը բուհերում, երևի միգուցե իրար, չգիտեմ, լավ տեղեկատվություն չեն հաղորդում ուսանողներին, կամ ուսանողները, երբ որ հաղորդում, մեզ էլ են իհարկե հասնում համապատասխան բողոքներ, բայց համենայն դեպս այդ գործընթացը մենք երևի այսօրվա որոշումից հետո ավելի կհստակեցնենք և չենք ունենա նշված խնդիրները բուհերի հետ։ Արձագանք։ Ես շատ լավ հասկանում եմ և կոնկրետ փաստով եմ ասում, հիմա մարտական գործողությունների մասնակից, նույնիսկ ծառայությունից հետո սպայական կոչում ստանալու առաջարկ ստացած, հունիսին զորացրված երիտասարդին, որ խիզախաբար ամբողջ պատերազմական օրերին անցել է, ինչպես բացատրենք, երբ որ կառավարության որոշմամբ նա և ընտանիքը գիտի, որ մեկ կիսամյակ փոխհատուցվում է, բայց հիմա ստիպել են, որպեսի վճարեն ուսման վարձը, և ինքը արդեն հոկտեմբերը վերջանում է, մեկ կիսամյակի փոխհատուցում չի ստանում։ Տեսեք, պարոն Մանուկյան, տեսեք, կարող են լինել միգուցե նմանատիպ դեպքեր, չի կարելի բացառել իհարկե, բայց կան ցուցակներ, որոնք անընդհատ բուհերը մեզ ուղարկում են, թարմացվում են այդ ցուցակները պարբերաբար, և բուհերը ընդգրկում են նշված ուսանողներին այդ ցուցակները մեզ ուղարկում և ստանում են փոխհատուցում։ Հիմա եթե կա ինչ-որ սպեցիֆիկ խնդիր, հա, միգուցե, հա, ես չեմ կարող հիմա ասել, թե ինչ ձևա, կարող է այնտեղ ինքը փաստաթղթեր չի ներկայացում, շատ դեպքեր այդպես էլ են լինում, հետո մեզ դիմում են, հա, նախարարություն, մենք ասում ենք, որ գիտեք, այս փաստաթուղթը բացակայում է, բույի հետ կապ ենք հաստատում իհարկե, և ուսանողի հետ ինքը, այսպես ասած, համապատասխանաբար տրամադրում է փաստաթուղթը և ստանում, այսինքն այստեղ չեմ կարծում, որ չեն տրամադրում, միգուցե ինչ-որ տարընթերցում կա կամ տեխնիկական խնդիր կա, եթե կա կոնկրետ ինչ-որ դեպք, խնդրում եմ մեզ ուղարկեք, մենք իհարկե, բնական է, որ այդպեսի խնդիր չի լինի։